Իդեպ քաղաքական շրջանակներում քննարկման թեմայի դարձել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը ռուսական զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ, որի ժամանակ նորից կրկին ու դարձյալ անդրադարձ եղավ Նժդեհի թեմային։ Հիշեցնեմ, նախորդ անգամ այս թեման շոշափեց Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Աշխաբադում, ապա անդամ պետությունների ղեկավարների խորհրդի նիստի ժամանակ, ու Հայաստանի վարչապետից ստացավ համարժեք ու մի բան էլ ավելի կոշտ պատասխան։ Նրանից առաջ էլ 2016 թվականի հունիսին Նժդեհին հիշել էր Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, հայտարարելով, թե Երևանում Նժդեհի արձանի տեղադրումը Ռուսաստանի համար անհասկանալի է։ Աշխաբադից հետո թվում էր, թե թեման փակվեց, բայց հիմա էլ լրագրողն այն շոշափեց, հարցնելով, թե հնարավոր չէ արդյոք Նժդեհի անձի վերաբերյալ հակասական կարծիքներին վերջտալու համար համատեղ հանձնաժողով ստեղծել ու ուսումնասիրել պատմությունը։ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ Գարեգին Նժդեհի անունը մեր պատմության մեջ հայտնվել է Սարդարաբադի ճակատամարտից սկսած, երբ այդ հերոսամարտի արդյունքում 1918 թվականին հիմնադրվել է Հայաստանի առաջին հանրապետությունը։ Այդ հերոսամարտին մասնակցել է նաև Հովհաննես Բաղրամյանը։ Նրանք միասին մարտնչել են իրենց հայրենիքի համար։ Նրանք արել են ամենը, որպեսզի պաշտպանեն իրենց ժողովրդին թուրքերից։ Այստեղ էլ հանրապետականները սկսեցին հակադարձել, թե Նժդեհը Սարդարաբադի ճակատամարտին չի մասնակցել, փոխարենը մասնակցել և եղել է Ղարաքիլիսայի հերոսական ճակատամարտի ղեկավարներից մեկը։ Սա ի դեպ։ Բայց առավել ուշագրավը Նիկոլ Փաշինյանի արձագանքն էր համատեղ հանձնաժողով ստեղծելու գաղափարին։ Նիկոլ Փաշինյանն ասաց. «Շատ է խոսվում այն մասին, որ օրինակ Նժդեհը ինչ-որ կապեր է ունեցել երրորդ ռեյխի ներկայացուցիչների հետ. Մոլոտովը նույնպես շփվել է երրորդ ռեյխի ներկայացուցիչների հետ. Այդ դեպքում եկեք համատեղ հանձնաժողով ստեղծենք և ուսումնասիրենք ամեն ինչ. Որևէ մեկը Ռուսաստանում դատապարտել է դա, իսկ ինչու ոչ»։ Եթե սկսենք, ապա եկեք սկսենք Մոլոտովից։ Ինչ էր նա ասում, ինչու, ինչի մասին էր պայմանավորվում, ինչու էր պայմանավորվում, իսկ Ստալինը տեղեկացված էր, ինչի մասին է պայմանավորվածությունը։ Նա խոսել է նացիստների հետ։ Հնարավոր է խոսել է, Մոլոտովն էլ է խոսել, Ստալինը նույնպես խոսել է, այսպես ասաց Հայաստանի վարչապետը։ Եթե Նիկոլ Փաշինյանը նույնիսկ վրիպել է այս կամ այն ճակատամարտին Նժդեհի մասնակցության հարցում, ապա շատ հստակ է նրա արձանագրումն այն մասին, որ մեզ համար չկա այդ հարցը, թե ով է Նժդեհը։ Ինչու պիտի մենք որևէ երկրի հետ համատեղ հանձնաժողով ստեղծենք մեր սեփական պատմությունը ուսումնասիրելու համար։ Մնում է ավելացնել, դուք ուրիշ հերոսի անուն չգիտեք, լավ մնացեք։